2021 թվականի դեկտեմբերի 22-ի կառավարության 1851 որոշման մեջ լրացումներ կատարելու մասին է։ Զեկուցող կադաստրի կոմիտեի ղեկավար Սուրեն Թովմասյան, խնդրեմ, պարոն Թովմասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, հարգելի գործընկերներ։ Ձեր քննարկման եմ ներկայացնում համապատասխան կառավարության որոշման մեջ փոփոխություններ կատարելու նախագիծը եւ թույլ տվեք բովանդակային ներկայացնել, թե ինչ իրավահարաբերությունների կարգավորմանն է ուղղված այս նախագիծը։ Ժամանակակից աշխարհում անշարժ գույքի շուկայի զարգացումը համարվում է յուրաքանչյուր պետության տնտեսության կարևորագույն էլեմենտներից մեկը եւ աշխարհի տարբեր կենտրոններ, ցուցաբերելով բազմաթիվ ճկունություններ, այդ թվում եւ քաղաքականությունների մշակման եւ համապատասխան գործարքների վավերացման ուղղված ճկուն գործիքակազմերի մշակման եւ ներդրման աշխատանքներ, կարողանում են արտասահմանյան տարբեր հատվածներից ներգրավել որոշակի ներդրումներ անշարժ գույքի շուկայում եւ որը իհարկե դառնում է արդեն անշարժ գույքի լիկվիդայնությանը վերաբերվող կարևորագույն գործընթաց։ Այսինքն չափվում է համապատասխանաբար այն ցուցանիշը, որը որ անշարժ գույքը հայտնվելով շուկայում գործարքի է ենթարկվում եւ տեղի է ունենում առուծախի այն պայմանագրի վավերացումը, որը փոխանցում է սեփականության իրավունքը մեկ սուբյեկտից մեկ այլ սուբյեկտի։ Եւ այս գործընթացի ժամանակ, որքան որ մեծանում է անշարժ գույքի լիկվիդայնությունը շուկայում, այնքան իհարկե ակտիվանում է անշարժ գույքի շուկան, այնքան ավելի նոր կառուցապատման եւ նոր զարգացման ծրագրեր են ի հայտ գալիս։ Եւ համապատասխանաբար այս աշխատանքները շարունակաբար զարգացնելու եւ Հայաստանի Հանրապետության անշարժ գույքի շուկան եւս զարգացնելու համար Կադաստրի կոմիտեն մշակել է եւ արդեն իսկ ընդունված են բազմաթիվ իրավական ակտեր, դրանց վերաբերվում է ռիելթորական գործունեության մասին օրենքը, որը ընդունվել է եւ 2027 թվականի կեսին կմտնի ուժի մեջ, դրանց վերաբերվում է ինքնաշխատ իրավունքների պետական գրանցման համակարգը, որը ընդունված է օրենսդրությամբ եւ պայմանագրերը արդեն ինտեգրված են կադաստրի կոմիտեի էլեկտրոնային հարթակին, եւ սա հաջորդ քայլն է, որը որ մենք իրականացնում ենք, մեծացնելով հնարավորությունները գործարքների վավերացման։ Այս նախագծով սահմանում ենք համապատասխան պայմանագրերի այն ձևանմուշները, որոնցով եռակողմ պայմանագիր է հնարավոր կնքել հիպոթեկային վարկավորման տրամադրմամբ, այսինքն եռակողմ ասելով նկատի ունենք համապատասխան առաջնային շուկայում կառուցապատող, գնորդ եւ հիպոթեկային վարկ տրամադրող լիցենզիա ունեցող կենտրոնական բանկի կողմից լիցենզավորված բանկեր կամ հիպոթեկային վարկ տրամադրող կազմակերպություններ։ Այսինքն էլեկտրոնային համակարգում կադաստրի կոմիտեի կինտեգրվի այս ձևանմուշը եւ թույլ կտա, որպիսի հիպոթեկային վարկի առկայության պարագայում հեռահար գնորդը, վաճառողը եւ բանկը էլեկտրոնային համակարգի մեջ կնքեն, վավերացնեն այն պայմանագիրը, որը հիմք կդառնա իրավունքի պետական գրանցման համար եւ սեփականատիրոջից, այսինքն կառուցապատողից սեփականության իրավունքը կփոխանցի հիպոթեկային վարկավորմամբ ձեռք բերողին, ով որ կարող է այս պայմանագիրը վավերացնել թե Հայաստանում, թե Հայաստանի սահմաններից դուրս։ Նշեմ, որ ներկա դրությամբ, եթե մենք ցանկություն ունեինք նմանատիպ պայմանագիր վավերացնել, ապա քաղաքացին, ով կամ ոչ քաղաքացին, ովքեր որ ունեն իրավունք համապատասխան անշարժ գույքը ձեռք բերելու, կամ պետք է գտնվեին Հայաստանի Հանրապետությունում եւ ֆիզիկապես այցելեին նոտարին, կամ պետք է տրամադրեին լիազորագիր որևէ քաղաքացու կամ որևէ անձի, ով պետք է այցելե լիազորագիր, կամ եթե արտասահմանից էին ուղարկում այդ լիազորագիրը, ապա պետք է համապատասխան ընթացակարգերով անցներ, հաստատվեր այդ լիազորագիրը, նոր դրանից հետո տեղի ունենար այս գործարքը։ Այս պարագայում հաշվի առնելով, որ բանկը հիպոթեկային վարկը տրամադրելուց ստուգում է արդեն գնորդի բոլոր անհրաժեշտ պարամետրերը, ֆինանսական միջոցները, հիպոթեկային վարկի սպասարկման նրա հնարավորություններն ու կարողությունները, մենք ներ ենք դնում նոր ինստիտուտ, որով առանց նոտարական վավերացման եռակողմ այս պայմանագիրը էլեկտրոնային համակարգում կնքվելուց հետո բանկի կողմից կներկայացվի իրավունքի պետական գրանցման եւ սա հիմք կհանդիսանա, որպեսզի գնորդը չայցելելով նոտար եւ համապատասխան լիազորագրերի այդ ընթացակարգը չապահովելով հնարավորություն ունենա հեռահար ձեռք բերել Հայաստանի Հանրապետությունում նոր կառուցվող շենքից անշարժ գույք կամ արդեն նոր կառուցվող շենքը, երբ որ ավարտական ստացել է շահագործման է, տվյալ շենքից անշարժ գույք։ Բովանդակային առումով նախագիծը սրա վերաբերյալ է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թովմասյան։ Ըստ էության երկու կետի վրա կցանկանայի ուշադրություն հրավիրել ձեր խոսքից ելնելով, որ առաջինը մենք ավելի ենք պարզեցնում ընթացակարգը, որովհետև հանում ենք նոտարի վավերացման պահանջը, եւ երկրորդ, որ մենք ավելի շատ ենք վստահում թվային կամ թվայնացման միջավայրում կիրառվող տեխնոլոգիաներին։ որովհետև այն ինչ որ դուք հիմա նկարագրում եք, գուցե մի քանի տարի առաջ հնարավոր չլիներ, որովհետև այն տեխնոլոգիաները, որոնք որ կապ էին հաստատում գործարքի կողմ հանդիսացող անձանց միջև, վստահության կարիք ունեին կամ վստահության բարձրացման կարիք ունեին։ Եվ այն աշխատանքը, որ շարունակում է իրականացնել կառավարությունը թվայնացման ուղղությամբ, այդ թվում նաև կադաստրի կոմիտեին օժտելով այնպիսի գործիքակազմով, որ թույլ է տալիս հավասարապես պաշտպանված մեխանիզմներով կապի մեջ գտնվել սուբյեկտների հետ, բանկային համակարգի մասնավոր հատվածը ներկայացնող սուբյեկտների հետ, դրա համար այն միջավայրն են, որ ձևավորվել է բառացիորեն վերջին տարիների ընթացքում, եւ մենք գնալով ավելի ու ավելի շատ կտեսնենք այնպիսի օրինակներ, երբ որ լրացուցիչ հաստատումների կամ վավերացումների կարիքը կնվազի, որովհետև այն տեխնոլոգիաները, որոնք կիրառվում են թվայնացման ուղղությամբ, հենց այդ նպատակով նաև կիրառվող տեխնոլոգիաներ են։ Այսինքն մենք մի կողմից ասում ենք, որ մենք վստահում ենք այն տեխնոլոգիաներին, որոնք կիրառվում են, մյուս կողմից ասում ենք, որ սեփականատերերի համար իրենց իրավունքների պաշտպանվածության աստիճանը ոչ միայն չի նվազում, այլև շարունակաբար ավելանում է, եւ այդ պաշտպանվածությունը ի վերջո արձանագրվում է կադաստրի կոմիտեում համապատասխան գույքի նկատմամբ իրավունքի տեր հանդիսացող անձանց վերաբերյալ գրանցումներով։ Կարևոր նախաձեռնություն է, որը նաև այս զարգացումը փաստող հերթական դեպքն է, եւ ես կարծում եմ, որ մենք պետք է այդ ուղղությամբ, իհարկե գիտեմ նաև, որ գործընկերները շարունակում են ձեզ հետ աշխատել հետագա պարզեցումների ուղղությամբ, բայց պետք է շարունակենք, պետք է կանգ չառնենք եւ պետք է գտնենք այն լրացուցիչ հնարավորությունները, որոնք թույլ են տալիս ավելի պարզ, քիչ ծախսատար եւ արագ եղանակով գործարքների վավերացման։ Խնդրեմ, պարոն Թովմասյան։ Շնորհակալություն, հարգելի պարոն փոխվարչապետ, մենք խորքային ուսումնասիրություն ենք անում իրականում անշարժ գույքի շուկայի կառուցվածքներ տարբեր երկրներում ինչպես են գործում։ Մեծ ուշադրություն ենք դարձնում հենց ձեր նշած կարևոր հանգամանքներին։ Այո, դուք ճիշտ եք, որ կառավարության ներդրված ջանքերի շնորհիվ է, որ հնարավոր է դարձել արդեն էլեկտրոնային համակարգերի միջոցով իրականացնել նմանատիպ գործարքներ, եւ ես նաև ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել գործընկեր բոլոր կառույցներին, ովքեր որ մեզ այս ճանապարհին աջակցում են։ Միևնույն ժամանակ կուզենայի մատնացույց անել մի կարևոր հանգամանք, որ մենք շարունակելու ենք այս ուղղությամբ տարվող աշխատանքները եւ գործարքների այն տեսակները, որոնք որ իրականում այսօր հնարավոր է իրականացնել թվային միջավայրում եւ թվային տվյալների փոխանակման թվային մեխանիզմների կիրառմամբ, մենք կթեթևացնենք վարչարարությունը միանշանակ։ Սրա վերաբերյալ մենք ունենք եւս մշակված տարբեր նախագծեր, որոնց մի մասը այսօր գտնվում է շրջանառության մեջ, մի մասը գաղափարական մշակման փուլում է, եւ հետագայում եւս կներկայացնենք նախագծեր, որոնք միանշանակ թեթևացնելու են այն վարչարարությունը եւ թույլ են տալու քաղաքացիներին եւ գույքի սեփականատերերին ավելի մեծ ճկունությամբ տիրապետել իրենց սեփականությունը, իրենց սեփականության պատկանող անշարժ գույքը, այդ գույքը ենթարկել գործարքների համապատասխան թվային գործիքակազմերով։ Այստեղ ինչ վերաբերում է անվտանգությանը, կցանկանայի նշել, որ այս ուղղությամբ եւս մեծ ծավալով աշխատանք է տարվում։ Ներկա դրությամբ մենք հայտարարել ենք մրցույթ մեր սերվերային տնտեսությանը վերաբերվող եւ փորձելու ենք էլ ավելի ուժեղացնել եւ ստանդարտներին համապատասխանացնել կադաստրի կոմիտեի ենթակայության տակ գտնվող հաշվողական հզորությունները, որը թույլ կտա նաեւ համակարգը դարձնել էլ ավելի ժամանակակից եւ էլ ավելի պաշտպանված։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թովմասյան։ Այլ դիտարկումներ կան, հարգելի գործընկերներ։ Չկան, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են կողմ նախագիծը հաստատելուն։ Շնորհակալություն, հարցը հաստատված է։